Մարդ ջան, ինչպես ռիսկի դիմեցիր եւ բացեցիր քո սեփական գրասենյակը։ Ջան, անկեղծ ասեմ, շատ կարճ ժամանակ պահանջվեց այդ որոշման համար։ Ես միանգամից որոշում կայացրեցի եւ իրականացրեցի։ Իմ որոշման պատճառ հանդիսացավ մեր սեմինարներից մեկը, որտեղ մասնակցություն ունեցանք եւ մեր հարգարժան նաստավնիկներից մեկը Արթուր Գրիգորյանը վարում էր սեմինարը։ Սեմինարի ժամանակ ուղղակի ինքը շատ հետաքրքիր պատմում էր իր գրասենյակի պատմությունը, ինչպես է նստում, ինչպես են կատալոգներով աշխատում, ինչպես են մարդկանց պատմում։ Ու դա գրավեց ինձ։ Մոտեցա ու հարցրեցի. «Իսկ ես կարող եմ իմ օֆիսն ունենալ»։ Ասեց. «Իհարկե կարող ես։ Գնա ու բացի»։ Այդ միտքը մի ամբողջ գիշեր ինձ դադար չտվեց, մշտապես մտածեցի ու առավոտյան որոշեցի իմ սեփական օֆիսը ունենալ։ Ու շատ կարճ ժամանակում, մի 10 օրվա ընթացքում ես արդեն դրեցի հիմքերը սեփական օֆիս ունենալու։ Խոսեցի եւ բացեցի։ Ու այսօր արդեն երրորդ ամիսն է, իմ օֆիսը գործում է, աշխատում է։ Շնորհակալ եմ հարցին պատասխանելու համար, ցանկանում եմ քեզ լիքը հաջողություններ մեր պրոյեկտում։ Շնորհակալ եմ։